պետությունը պետք է համախմբող արժեքներ ունենա քաղաքացիների հետ համախմբող, այսինքն մեկը կարող լինի դասատու, մեկը բանվոր, մեկը բժիշկ, մեկը մինիստր, բայց իրանք պետք է ունենան ընդհանուր արժե համակարգ, որ երբ որ ասես այս ինչ արժեքը, ասենք ազնվությունը պետք է համընդհանուր լինի բոլորի համար, ենթադրենք որպես առաքինությունների բան, չափորոշիչ էլի, կամ ասենք ենթադրենք սկզբունքայնությունը, կամ ասենք մի ուրիշ բան, ասենք խոսքը այդ առաքինությունների մասին է, ամեն պետություն իր քաղաքացուն կերտում է, ասենք սովետական միությունը կերտել էր իր քաղաքացուն, ու դա երբևէ ես որ կարողանամ երբևէ ասելով ես այս տարի ուզում եմ հեղափոխություն անեմ, ու եթե Աստված տա իսկապես ես այդ հեղափոխությունը անեմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին եմ կերտելու։ Ժամանակին մեր ընկերներից մեկն էր մի հատ լավ օրինակ բերում, Դանելյան Ստեփանը, ասում էր Իտալիայի այդ առաջնորդներից մեկը Մազինին թեով հեղափոխության իրանց ազգագրության առաջնորդներից։ Ասել ենք ստեղծեցինք Իտալիան, ժամանակը ստեղծել իտալացի ազգը, հա։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, սովետական պետությունը ստեղծեցին բոլշևիկները, հետո ստեղծեցին սովետական մարդուն։ Հենց տենց է կոչվում է սովետական մարդ։ Ասենք կապիտալիստական աշխարհում դա մի քիչ ավելի բան է եղել, բնականից է ստացվել։ Իրանց պատերազմներ, քաղաքացիական, գյուղացիական ապստամբություններ, չգիտեմ, կրոնական եւ այլ, ու ինքը ձևավորվել է արևմտյան մարդը, արևմտյան քաղաքացին, արժի համակարգի վրա։ Սովետը մի քիչ արհեստական, բայց ներդրեց 70 տարում, ստեղծեց դա կազմալուծվեց։ Հիմա կներեք, մենք ունեցել ենք Հայաստանի Հանրապետությունը, բայց չունենք անկախ Հայաստանի, անկախ պետություն ենք ստեղծել, բայց չունենք անկախ պետությանը համարժեք այդ արժի համակարգը կրող քաղաքացին։ Իսկեն մարդը ենթանենք Հայաստանում կայսրության գաղութի ներկայացուցիչ ասենք Ռիժկովը եղել է բանը, կայսրության, որի գաղութն ենք եղել մենք, ինքը եղել է անկախ Հայաստանի հերոսը։ Պատկերացնում եք դա ինչ է։ Ու հասարակությունը շատ նորմալ է դրան նայում։ Ասենք հիմա ու ասում են ինչ հիմա, որտեվ ասում են ինքը երկրաշարժում ասենք շենքերը սարքելու փող էր փոխանցում։ Դե որ այդ կայսրության մեջ էր, ինչ պետք է աներ, ոչ էր չփոխանցելու։ Հիմա նույնն է ոնց որ Էրդողանը ենթանենք աղթամարի կղզին է վերանորոգում կամ մյուսը, ասենք պատկերացրեք Ղարսը ընդեղից անկախացնենք կամ Ղարսում ինչ որ անկախություն է, հա, հետո իրանք ասենք Էրդողանին հերոսի կոչում տան, ասեն, բա որտեվ ինքը Ղարսում շենքեր էր գումար էր բյուջեից հատկացրել, որ շենքեր սարքեին։ Դա եթե հիմա սա ինչ եմ ասեմ հասարակությունը, որ ասում եք կուսակցությունները այտենց պարակվում են կամ իրանց տեղը չի գտնվում ինչից է, ես ասում հասարակությունը ինքն էլ ընդհանուր արժի համակարգից պետք է բխի։ Այսինքն ենթադրենք բոլորը պետք է ունենան պետության քաղաքացու համար համընդհանուր արժի համակարգ, հետո պետք է ասենք ամեն մեկը ունենա իր սպეციფიկ արժի համակարգը։ Չէ՞ որ այդ ժամանակի ու տարիների ընթացքում է ձևավորվում, այդ այդպես միանգամից կամ արհեստական չես կարող բոլորի գլուխը մտցնել, որ դա է։ Էլի տարիներում է, բայց պետք է ամերիկացիներին պահանջվեց 200 տարի, որպեսզի գտնեն ամերիկյան քաղաքացու տեսակ ու բանը։ Իրանք հենց սկզբից հիմքերը դրեցին ու սկսեցին կերտել։ Հիմա ես ասում եմ, եթե ես հեղափոխությունը կրեմ, այդ քաղաքացուն պետք է ստեղծի երկու նախարարություն, մեկը ազգային անվտանգությունը, հրահանգիստ տալի, գծում ես քաղաքացուն, ինքը որն է, ինչ որակներ է կրում։ Եվ մշակույթի նախարարությունը եւ պետական անվտանգությունը։ Մեկը նեֆորմալ վերահսկում է բոլոր կառույցները, իսկ մշակութային նախարարությունը ինքը պաշտոնապես հրճակում է մարդը, ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մարդը հումանիստ է, մարդը ազատության համար զոհությունների գնացող է, մարդը ընդհանրապես անձնազոհ է, կամ ասենք լավ ընկերասեր է, կամ էսա այնա, դա ցես պետք է նստել գրեն մասնագետները, պետության ղեկավարությունը ընդհանրապես կանչում է հոգեբաններ, չգիտեմ, մարդաբաններ, չգիտեմ, գաղափարական գործիչներ տարբեր ու ասում է դավայ գրեք մարդկային որակները։ Ես ձեզ ասեմ, այս իհարկե մի առիթով ասել եմ, բայց ուզում եմ ձեր լսարանին նայել, էլի առիթից օգտվեմ ասեմ օրինակ մարդկությունը ունի բազմաթիվ գյուտեր։ Ասենք Նյուտոնի օրենք կա, չէ՞, գյուտ է արել այդ մարդը, հայտնագործություն է արել։ Կամ ասենք թե Արքիմեդն է հայտնագործություն արել, չէ՞։ Ես ձեզ ասեմ, մարդկային ամենամեծագույն հայտնագործություններից մեկը արժի համակարգի հայտնագործումն է եղել մարդկության կողմից։ Ասենք կրակին հայտնագործելու հավասարազոր դա հայտնագործություն է եղել արժեքային համակարգը։ Մենք սերունդ ասում ենք ազնվություն կամ քաջություն, խիզախություն, չէ՞, ու մեզ թվում է թե բնական եկել է, չէ՞, բայց իրականում ինչ որ ժամանակ մարդկային ծնունդի մեջ դա հայտնագործություն է եղել։ Ես ես ասում են լիդեր չկա, նաև տենց են ասում, չէ՞։ Ես էլ ասում որ լիդերներ միշտ կան հասարակության մեջ։ Խնդիրն է թե հասարակությունը իր լիդերի պատկերացումները որն է։ Օրինակ մի հատ բան ասեմ, բրիտանացի մի հատ քաղաքական գործիչ sense բան ասում է ինչի է Բրիտանիայի ժողովուրդը այսքան բրիտանական պետությունը Անգլիան այսքան հզոր ու բարեկեցիկ։ Նրա համար ասում է, որովհետև Անգլիայում ազնիվ մարդիկ նույնքան համարձակ են, որքան սրիկաները։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, եթե մի քաղաքական գործիչ ասի եկեք մենք դուրս գանք հեղափոխության, կամ այդքան կեսիչ քայլը անենք, մի քիչ ռիսկովնի բանի առաջարկի, չէ՞։ Հասարակությունը ինքը չի գնա, որովհետև հասարակությունը ինքը հոգնած ու վախկոտ է։
Ինքը փնտրում է մի հատ վախկոտ գործիչների, ասում է վերագրում է որ դա խելացի է, էլի զգուշավոր է ինքը, արկածախնդրություն մերժող է։ Դա լինի Լևոնը, թե մեկ ուրիշը։ Բոլորը մտածում են գտնեն մի գործիչ, նրա միջոցով իրանց անձնական խնդիրները լուծեն, այսինքն հասարակությունը իր փսիխիկայով գցող է ինքը։ Այսինքն ինքը չուզում գնա ծեծուտի դուբինկայի տակ ընկնի զոհ տվեց մարտի մեկին հասարակությունը հավատալով ինչ որ մի հոգու, բայց ասիկա եղավ փոքրականակ ու ասիկա հասարակությունը պետք է այնքան ակտիվ լինի։ Հիմա սենց ասեմ, էլի։ Ինքը մնացած մա Լևոն Տեր-Պետրոսյանը դոկտոր պրոֆեսոր է, կանի իրան որպես լիդեր ճանաչել։ Բայց միաժամանակ կներեք, ասում է աշխարհի կողմից ընդունված գործիչ է, ինքը գկա իմ խնդիրները կլուծի։ Չի լինում այտենց։ Ասում է ոչ եմ Գագիկ Ծառուկյանը լիքը փող ունի, լիքը բարեգործություն անեմ, կային իրան լիդեր ընտրեմ, ինքը իր փողով բան իմ սաղ հարցերը կլուծի, ես հիմա հանգիստ մենակ քվյարկեմ։ Էդի չի լեմ, ասում է Ռաֆի Հովհաննիսյանը Ամերիկայից է եկել քաղաքակիրթ դաստիարակություն ստացած է կոռուպցիայի բանի մեջ չի, իրան է թամ լիդեր ընտրեմ ինքը, բայց եթե ասենք ինքը մեկը ասենք թե ասի Հայրիկյանի օրինակ, ասենք նետանք Հայրիկյանի հետևից, այդ մարդը 30-40 տարի պայքարել է հայրենիքի համար, ամենածանր պայմաններում, բանտ է գնացել է, ինքը բանտից է խուսափող չի, տարբերություն շատ գործիչների, գնանք մենք էլ կարող հայտնվենք բանտում կամ մարտի 1-ի պես զոհերի պես զոհվենք, ինքը չի ուզում, իսկ որ չի ուզում ասի ես վախկոտ եմ, ասում դե լավ, էնի լուրջ գործիչ չի, կամ այն մյուսը լուրջ գործիչ չի։ Հիմա սրա խնդրեմը ոչ թե ընդդիմության մեջ է, ընդդիմության մեջ իր հերթին կա, այսինքն հասարակության մեջ է նախ, դե որ ասում են, այս ինչը կարա ընդդիմությունը կամ գա իշխանությունը ռեալ տեխնացիա թե չէ, դա հասարակությունն է տալիս նրան այդ ռեալությունը կամ չի տալիս։ Դե պարզ է, եթե հասարակությունը ինքը ավելի շատ վախկոտ ֆիգուրաների հետևից է այդում, վախկոտ ֆիգուրաները դառնում են ծանրակշիռ հասարակության համար, որովհետև դա սուտ է, որ ասենք, էսի ավելի խելոք է, քան Հայրիկյանը կամ Շանթը կամ մյուսը։ Տես բան չկա։ Ոչ ոք չի կարող ասի, որ Արտուր Բաղդասարյանը ավելի խելոք է եղել, քան Պաուլ Հայրիկյանը, բայց Արտուր Բաղդասարյանին 10% ձեն են տվել։ Ոչ ոք չի կարող ասի, որ Ստեփան Դեմիրճյանը ավելի խելոք է եղել, քան Պաուլ Հայրիկյանը, նրանք 28% են տվել։ Այսինքն հաթաթ կարամ նշեմ։ Ես ձեզ ասեմ, դա հենց նույն հասարակության մտածելակերպին ադեկվատ առաջարկություն է դա, էլի։ Իրանք իրար հետ լավ բռնում են։ Ոնց սովետի ժամանակ մի 100 հատ մարդ է եղել հակասովետական Հայաստանում, մի 80 քանի հոգի օֆիցիալնի որ կա KGB-ի, մի 100 մարդ որ դատվել են 80 քանի հոգի են դատվել, ովշի մի 100-150 մարդ է եղել։ Այս մարդիկ եղել են սպիտակ ագրավ, իրանց մտածելակերպով։ Միլիոնավոր մարդիկ հարմարվել են սովետի հասարակարգին, միտե դժգոհելով, միտե չդժգոհելով, բան, բայց հարմարվել են։ Մինչև այսօր սովետ այլևս վաղուց չկա, սովետական մարդը դեռ ապրում է։ Բայց քանի որ իր պետությունը չկա, ինքը դիսկոմֆորտի մեջ է, ընդհանուր դժգոհությունների, բայց ինքը չի կարողանում իրան փոխի։ Նոր ասի ես աղբեր ջան, չկա այդ երկիրը, դա պարտվել է։ Մյուս կողմից սերնդափոխություն պետք է լինի, այդ մարդիկ գուցե հաջորդ սերունդը արդեն ուրիշ երկրում։ Նա ուրեմն հասարակ ոչ միայն քաղաքական գործիչներում պետք է սերնդափոխություն լինի, այլ հասարակությունն էլ պետք է ուրեմն սերնդափոխության էդ է, բայց ինքը իրան չի գնում սերնդափոխության, եթե հասարակության մեջ արժեքները նախ պետք է փոխվեն, եթե արժեքները փոխվեցին, բայց փոխվում են, ստեղծում են քաղաքացիական շարժումներ, օրինակ այդ բնապահպանական շարժումներն են ստեղծվել, որոնք որ շատ ավելի արդյունավետ են աշխատում։ Ընդհանրապես 21-րդ դարում կարծիքը կա, որ կուսակցությունները վաղուց արդեն այն հանրային հարաբերությունները կառավարելու օպտիմալ ձևը չէ։ Չէ, եթե Հայաստանում կուսակցությունները ի սկզբանե չկայացան Հայաստանում, ես ձեզ ասեմ, միշտ Հայաստանում կայացավ այն քաղաքական կուսակցությունը, այն քաղաքական ուժը, որը իշխանությանը կամ իշխանության վրա էր, կամ իշխանությանը մոտ։ Այդ կուսակցությունը, հետո այդ նրանք հեռանում էին իշխանությունից, քանդվում էր այդ քաղաքական այդ կազմակերպությունը, ասիկա կուսակցությունը ստե չէր կայանում, ու ստեղ հատուկ ծառայությունները չեն թույլ տվել որ կայանա, բայց Ամերիկան արդեն 200 տարի է կայացած իր քաղաքական ուժերով, Ֆրանսիա լինի, Գերմանիա լինի, Մուսոլինի մի 4-5 հատ կուսակցություն կա, որոնք իրանք միշտ էլ եթե կա քաղաքական կառավարում, չի կարա տեղ քաղաքական կառավարման համար ստեղծված ուժ չլինի, այսինքն կուսակցություն չլինի, դա կլինի բռնապետություն։ Դա ոնց է քննարկման ենթակա չի։ Ինչպես է վերաբերում գործող տեխնացուներին։ Արդեն գրանց։ Նայած ասինքն ոնց ինչպես են վերաբերում։ Մարդկան օրեն կարող ասենք թե բոլորին էլ հարգեմ ու որ ճանաչում եմ, ու որ չեմ ճանաչում, ոչ հարգում եմ, ոչ չեմ հարգում, եւ չեմ ճանաչում։ Ինչպես է վերաբերում այն առաջարկին, որ որևէ մեկին չպաշտպանել, որևէ մեկի համար չքվեարկել, չսատարել եւ ըստ բոյկոտել։ Ես ճիշտ ասած ինքս ընտրությունները իմ համար թատրոն են։ Այս ընթացող ընտրությունները։ Ես վստահ եմ ու գիտեմ իմ համոզմունքն է դա, որ Հայաստանում 20 տարի ընտրություն չի եղել ու հնարավոր չի ընտրություններով իշխանափոխության հասնել Հայաստանում։ Ես կարծում եմ, որ միայն հեղափոխության միջոցով կարող Հայաստանում իշխանափոխություն լինի։ Միայն հեղափոխության միջոցով։ Դրա համար ես որ մի բանի չեմ հավատում, ես չեմ գնալու ընտրության, ոչ մեկին էլ չեմ ասում գնացեք ընտրության, որտեվ ես չեմ հավատում դրան։ Բայց նա ով հավատում է ուզում է ինչ-որ մեկին ընտրի։ Իմ կարծիքն է, որ ամենաարժանավորը կլինի Հայրիկյանը։
Ոչ թե որ Հայրիկյանը կփրկի, նա էլ չի կարողանալու, որտեղ իշխանությունը չի փոխվելու, դա այլ հարց։ Այլ ես ասում եմ, որ մարդը, քաղաքացին, եթե իր համար արժեք ազատությունը, ինքը իր մտքի մեջ իրան հարգելու համար պետք է գնա ընտրի Հայրիկյանին։ Ես ես մի օրինակ բերեմ։ Ուրեմն Վալենսա կար, Լեխ Վալենսա, Լեհաստանի Սոլիդարնեսի շարժման առաջնորդը։ Այս մարդը մասնագիտությամբ էլեկտրիկ էր։ Հայրիկյանը հələ գոնե թերի բարձրագույն կրթություն ունի, նա էլ չուներ։ Իր քաղաքական պայքարի ընթացքում էլ 10 անգամ պակաս էր, զիջում էր իր պայքարի կենսագրության մեջ Հայրիկյանին։ Բայց Լեհաստանի 40 միլիոնանոց ժողովուրդը 36 թե 40 միլիոն էր այդ ժամանակ։ Երբ որ հնարավորություն ստացավ, գնաց ինքը ընտրեց էլեկտրիկ Լեխ Վալենսային, զուտ մի բանի համար, գիտեք, որ աշխարհին ասի, որ ինքը ժամանակին Լեհաստանի ազգության համար պայքարում էր ու բանտ էր գնում, մենք բոլորս այդ 40 միլիոնով, մենք էլ ենք ուզում Լեհաստանը ազատ լիներ։ Ազատության կողմնակից ենք։ Բայց դա մեր տեղել է, Մատենադարանի գիտաշխատող ընտրեց։ Կներեք, Հայրիկյանը քվեարկվում էր, իրանք ընտրում էին հողուզողին։ Մեր ժողովուրդը այո, նյութապաշտ, միշտ իդեալներ չընդունող, առարկայական։ Ինքը հիմա էլ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ հիմա թողես կխոսա նախ անունը դնում են պրագմատիզմ եւ նյութապաշտություն են անում։ Իսկ պետությունները բարձրագույն Նժդեհը լավ ասում ինչի հայերը իրանց հողերը կորցրեցին, Նախճեվանը կլինի, Ղարաբաղը կլինի, Ղարսը կլինի, ասում որովհետեւ թուրքերն ու բոլշևիկները հայրենիքի մասին ավելի բարձր ու վեհ պատկերացումներ ունեին, թե ինչ է հայրենիքն ու պետությունը։ Թուրքերն ու բոլշևիկները ավելի բարձր պատկերացում ունեին, քան հայ ժողովուրդը։ Բայց եթե դա կումար արժեք չի, ազատությունը բան արժեք չի, բարձր դու կկորցնես ու կլինի նրան այդ տարածքը, ով որ դա մենակ սոսկ արոտավայր չի նայում։ Մեր ժողովուրդը միշտ նայում արոտավայր։ Իր քաղաքական ֆիգուրաներով հանդերձ։ Այսինքն, եթե դուք բանդի պայմանները մեծացնում ես, ասում ես Ղարաբաղ, Հայրիկյանը ժամանակին ասում էր, ես կողմ եմ եղել Ղարաբաղյան շարժմանը, բայց զուգահեռ ես միշտ կողմ եմ եղել անկախությանը։ Բայց իրենք ասում են, չէ, իրանք ուզում են Ղարաբաղ, ստացան անկախություն։ Անկախության անպատրաստ էին, որտեղ չէին ուզում անկախություն, գնում են ընտրում են մեկին, որը ադեկվատ չի, այսինքն պահանջներով, մեկին։ Որտիսկ եթե ազատությունը ընտրեր ժողովուրդը, ազատություն ընտրել։ Ինքը կարա նաև Ղարաբաղի, այն ինչ որ եղավ ըստ էության։ Ես ասեմ, եթե Հայաստան անկախություն չստանար, Ղարաբաղը հիմա վաղուց խորտակված կլեր, ոնց որ Սովետում Նախճեվանը։ Դատարկված կլեր ու պրծած կլներ։ Ու հիմա էլ երբևէ ես վստահ եմ, կա հնարավորություն, եթե Հայաստանը դուրս գա ռուսական գաղութի այդ կարգավիճակից, եւ Ղարսի մարզը եւ Նախճեվանի գավառը ավելի հեշտությամբ կարա Հայաստանը հետ վերցնի, եթե Լենին-Քեմալ պայմանագիրը դատապարտի։ Իսկ Հայաստանի իշխանությունները ինչի չեն գնում դատապարտմանը, որը ես ասեմ ավելի հեշտ է Նախճեվանը վերցնել Հայաստանի համար, քան Ղարաբաղը այսօրվա դրությամբ, որ մեր ձեռքին է։ Նախճեվանում հայ չկա, դե յուրե ավելի հեշտ ու շատ արագ կարայտի լուծվի, եթե հայ ժողովուրդը, Հայաստանի իշխանությունները դուխ ունենան, ելեն Ռուսաստանին ասեն, որ մենք ՄԱԿ-ում ելենք Բարսելոնից ենք դատապարտում ենք Լենին-Քեմալ պայմանագիրը։ Հիմա սա ինչի համար եմ ասում, ուզեմ ասեմ ժողովուրդների համար ինչը արժեք է, ժողովուրդը դա էլ ստանում է։ Լուրջ եմ ասում, մեր ժողովուրդը ինչ, տեսեք, քաղաքական գործիչի համար ինչն է արժեք։ Մեր ժողովուրդը ասում է, չի ասում, ընտրեցինք գնաց դարավ Թալանչի, փողատ, այդ մարդու համար այդ էր արժեք։ Այն դաժե ընտրողի հիմար էլ էր դա արժեք։ Այն մարդը ասում է ինձ փոխտու, ես այդ համ ասում եմ, քեզի ձեն տամ։ Ասում է լավ, այն մարդը սկի տուն չի կարող պահի, նրան ոնց պետություն վստահենք։ Բայց մեկը չի ասում, այդ մարդը որ սկսի տուն պահել, բոլորի Թալանը անելու ոնց որ այն տուն պահողները։ Ժողովուրդը իր մտածելակերպով խրախուսում նրանց։ Մի խոսքով պատրաստվում ենք հեղափոխության։ Այո, ես 13 թվականի հոկտեմբեր-նոյեմբերին կանեմ այդ հեղափոխությունը։ Երևի ամենաուշը 14 փետրվարին այդ հաղթանակը կլինի։